ինչպես արդեն հայտնի է, Վլադիմիր Կարապետյանը աշխատանքից ազատվել է, ինչ է կարծում սա, արդյոք Տեր Պետրոսյանական թևի թերացումը չէր։ Ինչի մասով, որ ազատվել է, թե որ հիմա ազատվել, թե որ հետո։ Հիմա, քանի որ նա ընդհանրապես Տեր Պետրոսյանական թևի խնդիր չեմ տեսնում, մարդում նշանակում է Նիկոլ Փաշինյանը, երևի իր դիմումի համաձայն կամ ինչ-որ այլ խնդիրներից ազատվել է, տեսնենք թե ուղղությունը ինչ կլինի, որտեվ մենք քիչ դեպքեր չենք տեսել, որ ստացել ենք տեղեկություն, որ որևէ մեկ պաշտոնի մարդ ազատվում է աշխատանքից, ինչ ասես սոցիալական կայքերում, գրում են, մեկ էլ ինչ-որ մի օր հետո պարզվում է նոր նշանակում կա ու սկսում են մեկ էլ հակառակը դրել։ Հիմա այս ամեն ինչի մեջ ներքին տենց հարցերի քննարկումը նույն ձևի պատկերացնում է, որ ավելի շատ նպաստելու է մեր ներքին պառակտմանը, քան թե որևէ իմաստով դրական արձագանք ունենալու մեր միասնության ապահովմանը, իսկ բոլորիս համար մի բան պետք է պատկերավոր լինի, որ ցանկացած պաշտոն ընդմիջ չի, մարդիկ գալիս են աշխատանքի, գնում են աշխատանքի, մեկ տարի աշխատելը, ինչքան նշում եմ, որ մենք հարկության այդպես չեն գրել, մեկ տարի աշխատելը շատ հավեսով, շատ ուրախ ձևով աշխատել են, հիմա դադարի ուստում եմ իրականը, մարդու ընտրությունը այնտեղ մեկնաբանել կամ որևէ երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ ուժերի երևույթներ չեմ տեսնում։ Երևի գործատուն ու աշխատողը պետք է այս պարագայում իրենք մեկնաբանեն, որ դա իրականության անպատասխան, իսկ մնացածը կներեք սուրճի բաժակ նաև, երևի անիմաստ է։